Ամբրոսի խելայաս խսենեպիս դղիա կարտոլի սասուլերում մողոց էրտերթի պիրվելիա, վինց Հուսետիս մեր սակարտոլոս ոկուպացիստ ինաղմդե գամովիտա։ Ամբրոսի խելայաս Ամ դոկումենտև շորիս գամերջելա իս մասալար ումելց է խեպա մասետաց է բուլ մետուալ գորեոպաս միսի դակ իտխիս ոգմենպի գախլավտ կարդա ամիսը արիսցալիան սա ինտերսում մասատեպի ումելց ու կավշիր դեպա միս դապատի իմրեպաս Քարտվալի սասուլի էրոդը սազոգադո մողված է մեծնիերի, ամբրոսի խալայիը սրուլի է ծակարտվոլոս կատոլիկոս պատրիարկի Սակարտոլոս անեքսի էդա միսիմ ձիմ է շետեգեպի։ Համնայատ բետմիրատ գդնոպստավս կարտոլիերի ես խոլազա ուգետ ուծխիմ է միսմասուլի էրմա մամամ։ Արշեմից լիա արվիսուրո չեմի երիստույս իսետից խոբիլի բարոմելի չետարեպիտ ու պրոմետա չէ ուծ խոպսխլս միս պիզիկուր աղորձին է բաստա կուլտորուլատ գանույթ արեպաս, ամիտոմ վիտխով։ Պիրվելի դավուխոն Սերիլիս կագզանի շեմդեկ ատսխաս ոտստահորձալ սմթավրոբամ ամբրոսի խելայիազը մետուալ ուրավոբա դաց ասը դա մալ է դա ապատին բրակիտեց, մաս բրալա դետեպո դա ուծխոս ախմծ իրպոստան թանամշոնլուբա, կատոլիկոս պատրի Չեիքնը սպեցյալ ուրի սակմեր, ռոմլսաց հեծ ոտեպոտը սակմեց մինդանի։ Ովել տրորատ խոմես կեմաս պատակսաբարապնեն տաց նազտևնեն ռասակմերովը սեծեղուտը սակարտոլոս կատոլիկոս պատրիարգի։ Գիվի էլիավա սախալոբիս մարդուլիս մուզեումշի ամբրոսի խելայիը սամաս որմուծտատամ դե խելնածերի գամոյպին արոմելիցման պատիմ ռոբիս դրոստածերա, ամ պերիոդիս խելնածերը բիսնած իլի բոլշևիկ է բիս միեր կանատ գուրդա։ Պատրիարքը ամբրոսի իղո ուդիտեսի պատրիարքը մարջորը սումելիցքի ուլիաս ակարտոլես մինդ էգլեսի ես, հավիսի գվածլիտ, հավիսի հավդադեպուլի Ես իկո ձալիան դիդի պիրովնեպա Սակարտոլոս կատոլիկոս պատրիարկի, ռոմեն մաս Սակարտոլոս դամողուկի դեպլով աշես ծիրատավի, իս արերի դեպոտ ավկուպացի ու ռեջիմս։ Հելնած էրթա էրովնուլի ծենտրի ամբրոսի խելայիս, ոյլա խելնած էրս էրտ կրեպուլատ կամոս �